Գիտեմ զբաղված ես, դրա համար էլ քեզ շատ չեմ զբաղեցնի։ Մի անգամից ասեմ, եթե եկել ես համոզես, որ տուն վերադառնամ, ասեմ, որ իզուր ես եկել։ Ես դրա համար չեմ եկել։ Բա ինչի համար ես եկել։ Եկել եմ, որ աչքերդ բացեմ, որ դու հասկանաս, թե իրական ով է կինդ։ Հա, դե հիմա կասես, որ Անին քո աղջիկն է, դրա համար էլ ինչ չի կարող դավաճանել։ Չէ, հիմա կասեմ, որ Անին քո կինն է, ու ինքը քեզ շատ է սիրում, ու դա դու ինձանից շատ լավ գիտես։ Ինքը ուզում է երեխա ունենալ, իսկ ես նրան այդ հարցում օգնել չեմ կարող։ Արամ, այդ թեմա ուղղակի պարզ է, ու Անին եթե ուզենար ուրիշից երեխա ունենար կամ քեզ դավաճանել, հիմա ինքը դա վաղուց արել էր։ Հա դե, հարմար պահա փնտրել կամ էլ հարմար թեկնածու։ Գիտես, ես ինձ հազիվ եմ զսպում, որ քեզ չապտակեմ։ Չէ, կարող ես ապտակել, ես վերջերս ինձ շատերն են ապտակում։ Ես հասկանում եմ, որ դու աշխատանքային և ֆինանսական խնդիրներ ունես, բայց ինչքան էլ որ լուրջ լինեն քո խնդիրները, դա քեզ ոչ մի իրավունք չի տալիս, որ Անին անհիմն մեղադրես դավաճանության մեջ։ Կինես ինձ խաբում է։ Նա քեզ չի խաբում, նա քեզ ճիշտ ասում, իսկ դու այնքան լարված ես, որ չես ուզում դա հասկանալ։ Գիտես, ես հիմար չեմ։ Եթե կինես ուզում է երեխա ունենալ, էդ ինչի է միշտ ուշանում, միշտ ուշատում վերադառնում, ես վերջերս էլ հաշվի համարին ընդհանրապես փող չկա, էդ ինչ ա նշանակում։ Էդ էն ա նշանակում, որ դրան լուրջ մի նայր, և հետո գիտես ինչ, եթե դու տենց ես համարում, Աստված քեզ հետ, ես քեզ հետ խոսելու եմ ոչինչ չունեմ։ Հա դե, բոլոր մայրերն էլ պաշտպանում են իրենց լավակների, նորմալ է։ Արամ, դու ինձ լավ չես ճանաչում, եթե ես իմանամ Անին նման բան անում, առաջին քարկոծողը ես կլինեմ։ Գիտես, դու ընկել ես փող աշխատելու ետևից ու չես հասկանում, որ բացի փողից կյանքում շատ ավելի մեծ արժեքներ կա, ու լավ կլինի, որ դու այդ արժեքների մասին մտածես։ Էմայի խոսքերը սթափեցրին Արամին և ստիպեցին մոռանալ ֆինանսական խնդիրներն ու մտածել Անի ինչ կորցնելու մասին։ Արամը ներում խնդրելու և հաշտվելու նպատակով եկավ կնոջ աշխատավայր, բայց մեծ էր նրա զարմանքը, երբ Անիին տեսավ օտար տղամարդու հետ։ Նախկին կասկածները նոր ուժ առան և դրդեցին Արամին պայքարելու իր տղամարդկային ոտնահարված արժանապատվության համար։ Բարի օր, բարև ձեզ։ Ալեն Հակոբյան, 35 տարեկան, ամուսնացած է, մանկաբույժ է։ Էս Անին ճանաչում ես։ Որ Անին։ Էս որ նոր ստեղ մտավ։ Հա, Անին ճանաչում եմ, իհարկե։ Բա վաղուց ես ճանաչում։ Բավականին ժամանակ կլինի, իսկ ինչու եք հարցնում։ Բա գիտես, որ ամուսնացած է։ Այո, գիտեմ։ Ավելին ասեմ, այդ ամուսինը ես եմ։ Հա, փաստորեն Արամը դուք եք։ Շատ ուրախ եմ Արամ ջան, անձամբ ծանոթանալու համար, անունս Ալենա։ Էս ձերս առնում այդ տղա։ Չէ, ես ուղղակի ասում եմ։ Դու լսի քեզ ինչ եմ ասում, արա, կսատկացնեմ, խեղդեմ, լսում ես։ Ձեռքերդ հետ քաշ։ Ինչ, լսի քեզ ինչ եմ ասում, արա, եթե մի հատ է ձեռքերդ հետ քաշի ասում։ Էստենց, հա։ Լսի, արա, դիզդ կկրեմ մի հատ Անի հետ տեսա, լսում ես։ Ինչ ես անում, հանգստացի մի հատ, ինչ աստեղ կա։ Սիրականիկ մռութն եմ ջարդում, չես տեսնում։ Սիրականը աննորմալ չես դու։ Աննորմալ, դու արի ասեմ աննորմալ նովա։ Հանգստացի մի հատ։ Հլը դու ինքում գնա, է։ Արի ասեմ, արի, հլը մոտիկ արի։ Գնա այստեղից ու հանգստացի, հենց հիմա։ Հենց հիմա դու ինձ խայտառակ ես անում այստեղ։ Ես եմ քեզ խայտառակ, դու ես ինձ խայտառականում, այ աղջի։ Լսի, կներեք, եկի, խնդրում եմ, ամուսնուս կներեք, ես շատ եմ խնդրում։ Ինչ ամուսին, մոռացի էլ ամուսին չկա, վերջ։ Ինչ ուզում ես արա, հասկացար էլ ամուսին չկա։ Մի փորա, հանգստացի մի հոգ։ Մի րոպե, ավելի լավ կլինի գումարը տվեք, ես գնա։ Փափ, իհարկե, ես վերջերս խնդրում եմ, գնացեք։ Ինչ գումար, էդ ինչ փող։ Ես քեզ ամեն ինչ ստացա։ Արդեն, էդ ինչ փող է։ Քեզ հետո ամեն ինչ արի գնա։ Խոսա, ինչ փող է։ Հիմա տեսար, որ ես ճիշտ եի։ Տեսար։ Իս դու քո մայրը անընդհատ իս փորձում եք խաբել։ Հասկացար, որ ճիշտ եմ։ Ապրես Անի աղջի։ Մի րոպե, հետ արի, բան եմ ասում, Արամ, Արամ, ու ֆոսպատ ջան, հենց հիմա պիտի գորշ,
Մամ, ես արդեն չգիտեմ, ես թվում ես դեպքերից հետո Արամը ինձ նույնիսկ չի ուզի տեսնել, էլ ինչ ասեմ, ես նույնիսկ չեմ կարող բացատրություններ տալ նրա, որովհետև չի ուզի լսի։ Գիտեմ, բայց հանձնվելու իրավունք չունես։ Մամա, դու չես լսում, ես քեզ ինչ եմ ասում։ Լսում եմ, Անի։ Դրա համար էլ ասում եմ, որ Արամին նույնիսկ ուժով պետք է տանել Հակոբյանի մոտ հիվանդանոց, որպեսզի ապացուցենք, որ ինքը սխալ է։ Ասում ես հիվանդանոց, Հակոբյանի մոտ, Հակոբյանը չի ցանկանա նրան ընդունել, մամ, չես հասկանում։ Գիտեմ, հասկանում եմ, բայց Հակոբյանին համոզել է իմ վրա, բայց քո վրա մնում իրան հիվանդանոց բերելը, պետք է համոզես Արամեն բերես հիվանդանոց։ Չեմ կարծում, որ կստացվի։ Ես չեմ հասկանում, Անի, դու համաձայն ես, որ ես ամեն ինչը սենց ավարտ ունենա։ Չէ, իհարկե չէ, մամա, չէ։ Դե ուրեմն արա այն, ինչ որ ես քեզ ասում եմ։ Լավ, կփորձեմ։ Դե հենց հիմա վերկաց, վերկաց, ես գնում հիվանդանոց, ձեզ ընդեղ կսպասեմ, դու Արամը կբերես։ Հիմա։ Հա, հենց հիմա, Անի։ Բայց ոչ մի, բայց Անի, ժամը կորցնելու իրավունք չունենք, վերկաց։ Բայց սպասի, տեսնեմ, որոշենք ինչ եմ ասելու Արամին։ Ոչինչ, ճանապարհին մի բան կորոշես, վերկաց։ Սպասի, բանը։ Շուտ է, արա գնաց, ես գնաց։ Հրաչ, մեր շանսը շատ քիչ է։ Հա, ես էլ գիտեմ, որ համարյա թե հավանականություն չկա, բայց եթե մենք այդ վարկը չստանանք, Հրաչ, ուրեմն վերջ։ Հլը մի լոբ է, Հրաչ, շուտ արա դուրս արա սենյակից, եթե չես ուզում ձեռքերիս ազատություն տան, շուտ։ Մենք պիտի խոսենք, լսում ես։ Ինչ պիտի խոսենք։ Հլը մի լոբ է, Հրաչ, ես քեզ հետո կզանգեմ։ Շուտ արա դուրս արի, արագացվում։ Չէ, մենք պիտի խոսենք, դա ուզես թե չուզես։ Ինչ ես ուզում խոսենք, ես ձեզ էլ չեմ հավատում, հասկանում, ես չեմ հավատում ձեզ։ Ուզես թե չուզես, նորից եմ ասում, մենք պիտի խոսենք։ Այդ ինչ պիտի անեք, որ պիտի կապեք ինձ ծեծեք, հա, այնքան մինչև ես հավատամ, հա։ Չէ, ես քեզ կապացուցեմ, որ դու սխալվում ես։ Այդ ինչ պիտի անես։ Հենց հիմա մենք կգնանք հիվանդանոց։ Ինչ հիվանդանոց։ Կգնանք, կտեսնես։ Հա, այդ երևի սիրեկանը բժիշկ է, հա։ Չէ, սիրեկանը չի, բայց բժիշկ է, հա։ Ու դու ուզում ես, որ մենք միասին գնանք նրա մոտ։ Հա, ես ուզում եմ, որ մենք միասին գնանք նրա մոտ։ Չես վախենում։ Չէ։ Գնաց։ Գնաց։ Այո։ Հակարին եմ ուշիշ։ Կայ, հատ հանց։ Եկեք։ Մստեք։ Ես նստելու ժամանակ չունեմ, ասեք տենամ ինչ եք ասում։ Կարող եք ու մեկը խոսեք։ Այս նկարները մարցրեք։ Հա ինչ, ես ու երեխան։ Այս երեխան մանկատան երեխա է։ Մեր հետ ինչ կապ ունի։ Ձեր հետ են կապ ունի, որ նա միջով հիմա ողջը ձեր կնոջ շնորհիվ։ Այսինքն, Արամ, ձեր կինն արդեն 2 տարի է ֆինանսապես օգնում մանկատանն ապրող այս երեխային, որը վիրահատության կարիք ունի։ Այլ կերպ ասած, նա հոգում է վիրահատության ծախսերը։ Ինչ։ 2 տարի առաջ նա դիմեց ինձ այդ հարցով և ես բնականաբար չմաշեցի։ Նրա վճարումների շնորհիվ է, որ ես կարողացել եմ կատարել վիրահատությունը և փրկել երեխայի կյանքը։ Իրոք է, փաստորեն այդ փողերը մի կարևոր հանգամանք ևս։ Ամեն անգամ գումարը տալուց ձեր կինը միշտ նշել է, որ փաստաթղթերում գրվի ձեր անուն ազգանունը, այսինքն ըստ փաստաթղթերի բարեգործու դուք։ Դա ինչի՞ ինչ շուտ չէիք ասում։ Դե մենք փորձում ենք շուտ ասել, դու պարզապես չէիր լսում ես։
Լավ, բա այդ դեպքում ինչ եք դուք գնացել կնոջս մոտ, ոչ թե կինս ձեր մոտ? Մենք սովորաբար հենց այդպես էլ արել ենք, ձեր կինը միշտ եկել է ստեղ գումարը բերել, բայց այդ անգամ շատ շտապ էր պետք գումար, իսկ ձեր կինը չէր կարող աշխատավայրից բացակայել, դա է միակ պատճառը։ Լավ, Անի, բայց ինչի հենց մանկատան երեխա? Որովհետև այդ երեխան բոլորից շատ ուներ օգնության կարիք։ Ան, ասեմ։ Ինչ։ Գիտես, Արել, Անին ուզում է երեխա որդ է գրի։ Բա ինչի ինձ չէր ասում։ Դե, այն ժամանակ, երբ որ ասեց արհեստական բեռնավորման համար, դու դեմ եղար, մտածում էր երևի այս անգամ էլ դեմ կլինես, դրա համար չէր ասում։ Լավ, պարզ է, հիմա կարող ենք գնալ։ Արամ, այս փաստաթղթերը կարող եք վերցնել, սրանք բարեգործության փաստաթղթերն են, որոնց մասին ասեցի, սրանք ձեզ կարող են օգնել աշխատանքի հարցում, ավելի կոնկրետ ենթադրենք, եթե վարկ եք ուզում վերցնել կամ նման այլ կարգի գործարքներ։ Վարկ, հա, ես ուզում եմ վարկ վերցնել։ Ուրեմն ճիշտ ժամանակին հանձնեցի։ Բժիշկ ջան, շնորհակալ եմ, անկեղծ կներեք էլի։ Խնդիր չկա, Արամ ջան, ես ձեզ լրիվ հասկանում եմ որպես տղամարդ։ Լավ, հաջողություն։ Իսկ բժիշկ ջան, այն նկարները երբ կտաք, ինձ որ խոստացել էիք։ Այս շաբաթվա ընթացքում ես անպայմանզան կտամ և կասեմ։ Շատ շնորհակալ եմ, կատարվել էր Արամի հետ, թյուրիմացություն չէր։ Դա սովորական սխալմունք էր, որի հիմքում ընկած էին ֆինանսական լուրջ խնդիրները։ Հենց ֆինանսների բացակայությունն էր ստիպել Արամին, որ հետաքրքրվի կնոջ հաշվեհամարի պարունակությամբ ու սկսի չվստահել նրան։ Սակայն հիվանդանոցում Արամը հասկացավ, որ կինը ոչ միայն անմեղ է, այլ արժանի է մեծ հարգանքի ու գովասանքի։ Երկու ամիս անց Արամն ու Անին որդեգրեցին հենց այն աղջկան, ով Անիի շնորհիվ ողջ էր մնացել։ Այդ ժամ Արամը հասկացավ նաև, որ կյանքում փողից առավել կարևոր շատ բաներ կան։